Որևիցե անգամ չեմ լսել, որ Իգի Սարգսյանը ինչ-որ մարդկանց հետ ցանկանում է հեղաշրջում իրականացնել։ Վարույթն իրականացնող մարմինը հրահանգ է ստացել Հանրապետության վարչապետից, ձայնագրություն որպես այդպեսին միանշանակ կարող եմ ասել մոնտաժված է։ Ինչ գործ ունի Civic-ի սայթում այդ նյութը։ Նիկոլը փառավորվում էր հոգին, երբ լսում էր ոստիկաններին ոնց են ծեծի ենթարկե։ 2 տարեկան երեխեքներ են այդ հարվածող խմբի հետ, 8 տարեկան աղջիկները կամ, չգիտեմ, հղի կանայք։ Արմնուր լրատվականի հարգելի հետևորդներ, մենք տաղավարում հյուրընկալել ենք փաստաբան Մկրտիչ Դավթյանին, հեղաշրջում պլանը ստացած այս անվանումը նախաքննական մարմնի կողմից օրերս 16 անց կալանավորվեց, կալանավորվածների մեջ է ՀՅԴ ԳՄ անդամ Իգոր Սարգսյանը։ Մենք փորձենք հասկանալ, թե ինչ է կատարվում պարոն Սարգսյանի շուրջ, ինչ կապ է ունեցել նա հեղաշրջման պլանի հետ, ինչպես նախաքննական մարմինն էր պլանի թուղթը հանրությանը ներկայացնում եւ այդ քրեական վարույթի շրջանակներում մի խումբ անձանց ձերբակալեցին եւ հիմա 16 անց ըստ էության գտնվում է կալանքի տակ։ Պարոն Դավթյան, շատ շնորհակալ եմ, որ չեք մերժել մեր հրավերը եւ այսօր մեր տաղավարում եք 16 կալանավորված անձանցից մեկը Իգոր Սարգսյանն է։ Նախ փորձենք հասկանալ ինք այդ հեղաշրջման պլանի հետ ինչ կապ է ունեցել։ Նախ շնորհակալ եմ, որ հրավիրեցիք, երկրորդ ասեմ, որ ի սկզբանե դուք սխալ եք ներկայացնում, որ այդպես հեղաշրջում չկա։ Նշեցիք ՀՅԴ նախաքննական մարմիններ այդ պլանը նախաքննական մարմին առաջի դեպքը չի, նկարում են մարդկանց նկատմամբ քրեական գործերը եւ անուններ են դնում ամբողջորգով։ ՀՅԴ ասեցիք, որպեսզի հասարակությունը, որոնք ովքեր նայում են, ասենք կնայեն նաեւ ձեր հավման տեսաձայնագրությունը, հասկանա խոսքը հայ-հեղափոխական դաշնակցություն կուսակցության մասին է, ԳՄ-ն գերագույն մարմնի անդամ է։ Իգոր Սարգսյանին ճանաչում եմ շուրջ 30 տարի։ Շատ մտերիմ ենք իրար հետ, մտերիմ հարաբերություններ ենք ունեցել եւ ես որևիցե անգամ չեմ լսել, որ Իգոր Սարգսյանը ցանկություն ունի կամ ինչ-որ մարդկանց հետ ցանկանում է հեղաշրջում իրականացնել։ Իգոր Սարգսյանը անցած տարի մայիսի 8-9-ին, երբ որ Կիրանցից քայլելով Բագրատ Սրբազյանը գալիս էր Երևան, նաեւ ես եմ մասնակցել այդ քայլերթին, որևիցե անգամ ես չեմ լսել, որ գնում ենք հեղաշրջում անելու։ Եվ եթե հեղաշրջում անեին, Բագրատ Սրբազյանը Երևանում հիշում եմ հայտարարեց, որ Նիկոլ Փաշինյանին 1 ժամ ժամանակ է տալիս։ Այսինքն եթե այդ հայտարարությունը ընդունենք որպես ժամանակ տալու փաստով ինքնին հետագա ընթացները պետք է հեղաշրջում անեին։ Գնային, ինչպես իրենք հիմա նշում ես շինց ու փաստերով քրեական գործառույթով, գնային գրավեն շենքեր, չգիտեմ, ուժ գիրառեին, զենք, զինամթեր, այդ հեքիաթներին համարժեք գործողություններ կատարեն։ Իրականում նման բան չկա։ Վարույթն իրականացնող մարմինը հրահանգ է ստացել Հանրապետության վարչապետից, որովհետև վերջինս 1 օր առաջ իր ելույթում միանշանակ կոչ էր անում ուժային կառույցներին, միջոցներ ձեռնարկել, ձերբակալել եւ նաեւ նշում էր համապատասխան հոդվածները, թե ինչ բնույթի հատկանիշներով կարելի է որակել արարք է ենթադրել, ինչն էլ որ իրականացվեց։ Ձայնագրություն կա, պարոն Դավթյան, ձայնագրության մեջ հստակ լսվում է, այդ թվում նաև մենք փաստաբաններին հարցուեցինք, որ սրբազազին ձայնն է այն ձայնը, որը խոսում է խոսակցության մեջ, թե ոչ, ասում են ամեն դեպքում առաջին հայացքից նման է, թե բայց կտրտված է այսպես էլ, հստակ ասում է գյուլել, 1-2-ին կխփենք, մյուսին կկոմպենսացնենք, այս ձայնագրությունների մեջ պարոն Սարգսյանինը կա եւ արդյոք այս բռնության կոչերը փաստացի ձայնագրություն է նախաքննական մարմինը հրապարակում։ Ձայնագրություն որպես այդպեսին միանշանակ կարող եմ ասել մոնտաժված է։ Եվ չեմ բացառում, որ Իգոր Սարգսյանի 1 ամիս առաջվա կամ չգիտեմ 2-3 ամիս առաջվա շախմատ շաշկի կամ նարդի խաղալու ընթացքում նարդին իհարկե դեր ձայնը կլսվեր, խոսեին, ասենք օրինակ Գանդուրասում հեղափոխության, Եմենում հեղափոխության մասին բառեր ընդեից վերցնեին, կամ խոսեին պատերազմից ոնց են գնդակահարել հայերին, կամ ասենք որ այսօր Բաքվի բերդում մեր հայրենակիցների մասով, որ խոսակցության ժամանակ ասեն գյուլելու են նրանց։ Ու այդ գյուլելու բառը վերցնեին, բերեն այս մարդկանց խոսակցությունը։ Ով է նույնականացրել ձայները, ասենք Սրբազանի ձայնը, Իգոր Սարգսյանի կա նման նույնականացում չունեն։ Փորձակնություն չունեն, ես ուշ հարց կտամ։ Ինչ գործ ունի Civic-ի սայթում տեղադրված նախաքննական գաղտնիք պարունակող նյութերը։ Երբ որ փաստաբաններին արգելում էին խոսել։ Նույնիսկ թեմայից խոսել։ Ինչ գործ ունի, ասենք խոզարկության արդյունքում ինչ որ իրեն է հայտնաբերել, իդեպ զենք զինամթերքները բոլոր թույլատրությունները առկա են, կա այնտեղ կարակած որսորդական պատրոններ, դատակ պարկուշներով, բայց կապ չունի թե ինչ, թեկուզ գրիչ լիներ։ Ինչ գործ ունի Civic-ի սայթում այդ նյութը։
Ես ուզում եմ մտածել, որ այդ լրատվականը, որը քաղաքացիական պայմանագիր կուսակցության պատգամավորներից Վահագն Ալեքսանյան դեպքային համար ճանաչված անձնավորություն չի դրա համար դժվար է հիշել, Վահագն Ալեքսանյանի լրատվականն է։ Այսինքն նա արդեն ձևակերպվել է կամ փոփոխություն է կատարվել քրեական օրենսգրքի կամ դատավարության օրենսգրքի մեջ, նրանք կամ ոստիկանության մասին օրենքում, նրանք որպես օպերատիվ ծառայություն են արդեն իրավասություն են տվել օրենքով հաստատված է, որ նա ունի, ասենք, այնտեղ ցուցադրում են տնտեսական խանութում մետաղական ձողերի 20 սանտիմ մոտավորապես կլինի 4 թե 6 տեսականի պարկի մեջ դրված, որ քաղաքացիները գան ուզենան եթե առնեն, ասեն այս չափն եմ ուզում, ասում են ձողեր մետաղական։ Հենց մեկի մոտ էլ անտեղյակ մարդու մոտ կպատկերացնեն, որ ոնց որ Լևոն Տեր-Պետրոսյանը 2008 թվականի մարտի 1-ին ձողեր սրացում էին երկար զինված, այդ ձողերի մասին է խոսքը։ Ինչով որ Նիկոլը փառավորվում էր հոգին, երբ լսում էր ոստիկաններին ոնց են ծեծի ենթարկել։ Չկա նույնիսկ ասեմ հոդվածների մասով որևէ հիմնավոր փաստական հանգամանք։ Տեսեք, մեղադրանք են առաջադրել 43 գիծ 308 հոդվածի առաջին մասով, 43 գիծ 419 հոդվածի առաջին մասով։ 43 հոդվածը քրեական օրենսգրքով սահմանում է նախապատրաստություն, հանցագործության մասին է խոսքը։ Նախապատրաստությունը դեռ որակում է զենզինամթեր ձեռք բերել, հարմարիզներ, գործիքներ եւ այլն։ Միջնորդության ժամանակ կծվել էր մի ամբողջ այսպես երևի մի 200 էջանոց, 4, երևի 2-300 էջանոց կլներ այդ ձայնագրությունը ու որևէ ապացույց, որ ձայնագրությամբ ենթադրյալ խոսք է գնում ինչ-որ մարդկանց պայթեցնելու, չգիտեմ, սպանելու, հաշվի հարտարտեցնելու, գրած է ձեռք են բերել ավտոբուսներ էին վարել, ավտոբուսներ վարել, ձեռք են բերել պայթուցիկ նյութեր, գրած է, ոչ թե ուզում էին ձեռք, փաստացի նշած որ արդեն իզ, բա ուր հա, գոնե մի հատ նկար է եկել, նամուշի համար տայք սիվիկին տո իր սայթում գցեր, ուր է պայթուցիկ նյութը, ուր են այն գործիքները հարմարեցված, որոնցով նախապատրաստվել են 300 նախաքննական մարմնի բոլոր պաշտոնական այդ զենք զինամթերքը ոչինչ են տվել այդ նշված թղթին մեջ նշված Անդե զենք զինամթերքն է ինչքան սա թույլտվությունով է օրինական ձմարտիկ ես էլ ունեմ որսորդականներ թույլտվությունն եմ գանացել ես զենք զինամթերք դուք եք սփազարշարմանը 89 թվականին եմ առել այն վաղտանից առել է որ ես 25 թվին հեղաշրջում անեի օգտագործել դա աբսուրդի թատրոն է ասինքն Չի Սարգսյանից որևէ իր հանել են ոչ մի իր չեն անեն ընդամենը մի 4-5 փաստաթուղթ են գտել, որոնցից մեկը շատ ուժեղ ուշադրության էր արժանացել քննիչի, երբ որ կարդում էր վերևը գրած էր հոմ ու տակը մարզերի բաներ ու անձանց տվյալներն էր, գրած էր ընտանիքի անդամները 2 տարեկան, մանկահասակ երեխեքը դիմաց է հեռախոսահամար 097 սկսվող կոդով։ Ձեզ 97-ը ինչ է հուշում։ Արցախն է հուշում։ Շնորհակալ եմ։ Ասում եմ դա հոմը ինչ է, ասեմ հայ օգնության միություն։ Ու մի քանի անգամ բացատրեցի, դատարանը մի զարմանալից նորից ասում է, ցուցակ են գտել մարզերում, անձանց անուններով, չդիմացած հալի դա մի բանը գրալի անձնավորությունը չկա կարելի բացել հոմ, վերևը դառնա քիչ ես ասում դատարանի մոլորության մեջ ուզում գցես։ Այսինքն այդ ցուցակը օգնության օգնության ցուցակն է, Իգոր Սարգսյան անմիջական այդ պատասխանատուն է այդ օգնությունների բաժանելու, հաշվառելու ովքեր կան, որտեղ կան, հասցները նրանց հեռախոսները եւ նաեւ օգնությունից հետո շարունակական օգնություն ա եղել։ Այս ցուցակը բերել են ներկայացնել, որ բան են արել, պատրաստել են հառածող խմբեր։ Հա 2 տարեկան երեխեքներ են այդ հառածող խմբի հետև 8 տարեկան աղջիկները կամ չգիտեմ հղիկանայք հառածող խմբերում են եղել։ Այս աբսուրդը հասկանում եք, կարդում ես, ես իրավաբան եմ, փաստաբան։ Ես ուզում եմ, որպեսզի այդ ոլորտի յուրաքանչյուր գործ հակառակ կողմում խոսքը քննչական մարմիններին է, ոստիկանություն իրականում որպես մասնագետ հանդես գան։ Անորակ բաներ չանեն, իրանց կրթություն են ստացել, թե չեն ստացել չգիտեմ, ես չեմ զարմանա, որ ասենք պարզվի, որ այդ անձնավորությունը ընդհանրապես ուսումնարանը ավարտել ու հանգարց նա բարձր պաշտոնի է։ Իր ունակություններով չէլ բավարարում նույնիսկ շարքային ոստիկան լինելու հանգամանքին։ Ու փկարում են գործերը։ Ունենք կարող ես հիմա այս պայի այլ գործերով ունեմ, որ ոստիկանության աշխատողին մեղադրել են 3 գողություն բացահայտելու մեջ։ Հա, մի զարմացեք։ Որտեղ այդ անձը, որը որ կապված է այդ գողություն անողները, այս մարդու դեմ ցուցում կատվել։ Հավաք ջուղի պես ընդունել են, հարուցել են իր դեմ, քրեական հետապնդում հանրային իր աշխատողի դեմ, հետո աշխատողի նկատմամբ
դադարեցրել են, որտեղ չի հաստատվել այդ մարտամեկի գրածը։ Հիմա այս մարտում ասում, որտեղ դատարանում։ Պարոն Դավթյան, դատելով ձեր պատասխանից ըստ էության ձայնագրությունները մոնտաժված են, կարող է մի տեղից գյուլ էլ բառը լսել են ավտոբուսները կարող է այլ հաստատ։ Դեռ ունենք մի հատ Լևոն Քոչարյանի պահով մի հատ հատված, որը 2 օր առաջ եղել, 2 օր թե մի քանի օր առաջ եղել խոսակցություն, ուղղակի առողջական վիճակ, բան ոնց է իշկա, բերել են դա այս օրվա վրա են տեղադրել մի հատ ուրիշ տեքստի մեջ։ Իսկ փորձակնության ենթարկվելու է վերջո այս մարտիկ են խոսել թե ոչ։ Երևի Սիրիկին կասեն ինքը մասնագետ է այդ լրատվությունը փորձակնություն կանի։ Իրենց Սիրիկի գործողությունները ոչ միայն այս դեպքով է, էլի դեպքեր կան, որոնց փաստով էլի հարուցել են քրեական գործ։ Հեղաշրջման պլան փաստաթուղթը պաշտոնների էին նշանակել անձանց հեղաշրջման կոնկրետ ընդդիմության ներկայացուցիչների շատերը որտեղ են նշանակել ասում էին ԱԳՆ նախարարը կլինի այս անձօրինակ նախկին Թամամյանը կլինի առողջապահության նախարար այսինքն այդ թղթերն են կեղծիք ստում են պես թուղթ չկա ես տենց թուղթ չեմ տեսել ու չեմ էլ պատկերացնում չեր էլ կարող լինել միգուցե իրանք շփոթում են հոկտեմբերի 27-ի իրենց համախոհների Հանձինար Ջանգիրյանի ակտի մասնակցությամբ են ցուցակը որ տվել են Քոչարյանին թե ով ինչ պաշտոն պիտի զբաղված նման տոք չկա նախաքննական մարմինի գործելավիճակը նախաքննական մարմին ասեմ ի տարբերություն իս քննիչների արտակարգ անձնավորությունն է այդ քննիչը դիտավորություն չի ունեցել ԱՑ-ից բերել են արդեն բարոյթ հարուցած տվել են իրան կեղծիքի փաստով ինքն էլ նմանատիպ հարուցել է բայց ինքան որ բանիմացու շնորհքով անձնավորություններ երբ որ հանդիպեցի ասի բասենց որ գնում եք բա որ բարձրի հարցում արել է հարցում արեց հարցումով եկավ պատասխանը շատ քննի դեպքի մասին ինչ դեպքեր այսինքն ամուսինը եւ կինը են հանգստանալու Փաստորեն բարձրացնում է որ այդ պետությունը իր վիզայի ձևը փոխել է 6 ամիս առաջ իսկ ստեղած ծառայությունը 5 վիզայով է բան արել փաստաթուղթը ստուգել եւ անձանց մերմանա իրենթարկել թույլ ձերբակալ է նաև մեղադրանք առաջադրել հետո էլ հապամամիջոց ամուսնու նկատմամբ կալանք կնոջ նկատմամբ որ իբր կեղծ վիզա է այո հետո այդ փաստով հանրային քրական հետապնդումը դատարեցվեց պարզվեց որ իրականում հարցում են արել իրական փաստաթուղթ է իդեպ ասեմ քննիչի շատ բան է կախված թե որակական հատկանիշները թե ծանրաբեռնվածությունը թե ցանկությունը նաև քննիչը կարող է քիչ ծանրաբեռնված լինի ուղղակի դանդաղ աշխատի Քննիչը կարող է նույնիսկ ծանր ծանրաբեռնել, շատ ծանրաբեռնած լինի, բայց ծանր դեպքերով պայմանավորված նաև մտահոգություն ունենալով արագ գործողություններ անի, ամեն դեպքում անձը տուժված է համարվում, որովհետև ապօրինի ենթարկվել է ապօրինի ազատությունից զրկվել է անձը։ Իգոր Սարգսյանին ինչ է սպասում, դուք վերաքննիչ բողոքարկել եք արդեն պարոն Դավթյան։ Պրոցեսի մեջ փորձում ենք այդ պրոցեսը իրականացնել։ Իգոր Սարգսյանին ասեմ 308 հոդվածով որ նախատեսում է ահաբեկչություն, սահմանում է ավելի ճիշտ ահաբեկչություն, նախատեսում են 15 տարի եւ 419 իշխանության յուրացում 12 տարի է մինչեւ նախատեսում պատիժ։ Երկուսն էլ առանձնապես ցաներ հանցագործների շարքին են դասվում ու զարմանալիս ինձ միջնորդությամբ մեղադրական եզրակացության, կներեք հանրային քրեական հետապնդման որոշմամբ կոնկրետ փաստեր չի ներկայացվել։ Եվ ամենազարմանալին նա էր, որ կալանքի միջնորդության ժամանակ քննիչն ասում որ արկա է վտանգ, որ վերջինս զարթուղի ճանապարհներով կհատի Հայաստանի Հանրապետության սահմանը։ Ես հարց տվեցի, փաստորեն վստահ եք, որ ԱՑ աշխատակիցները զարթուղին բոլորս գիտեն, կաշառք տալով։ ԱՑ աշխատակիցները կաշառքվեցնով են, ասի հաղորդում կարելի է դա ընդունել։ Ինչ եք խոսում ասել, ինչ է նշանակում զարթուղի։ Իսկ մենք չենք վստահում, մեր ոստիկանբանի ԱՑ աշխատակիցներին, որ ասում են զարթուղի ճանապարհով։ Գրված է, որոշման մեջ է դատարանը գրել ու գտել է, որ հիմնավոր չի այդ փաստը։ Փախուստը հիմնավոր չի, նոր հանցագործություն են գրել, որ կարող է նոր հանցագործություն անի ազատության մեջ գտնվելով, ուրեմն պահած ինչ-որ տեղերում, ինչ-որ զենքեր, դրանք նաև մարդիկ, որոնք որ այդ հարվածող խմբերում են, նաև նրանք, ովքեր որ հայտնաբերված չեն, նրանց քանի որ ունի ազդեցություն բոլորի վրա, այսպես կարդում եմ, մտածում եմ, ասում եք կարող է Իգոր Սարգսյանը Ստալինն է կամ Հուսեյնն է, դա Սադամ Հուսեյնն է, բան տես կամ Խոմինին է, այլ դուք հենց այդպես քննիչին ասում եք, պարոն Դավթյան։ Քննիչին ուրիշ բան եմ ասել, այդ երեք վերջի բառը չեմ ասել, մնացածներն ասել եմ այդ ոստիկան բանի ԱՑ աշխատողների պահով։ Եվ իմ համար զարմանալին գիտեք որն էր, այնց առոգանությամբ էր կարդում այդ միջնորդությունն ու ոգևորված, ես մտածեցի միգուցե Հայաստանի հռչակագիրն է կարդում ինքը։ Քննիչը։ Շատ ոգևորված ունենց
առոգանությամբ հնդերցում էր միջնորդությունը, որի մեջ հիմնավոր ոչինչ չկա, 0 փաստարկներ, 0։ Այդ փաստաթուղթն գտե տանից ինքնին խոսակցությունների մեջ ըստ էության Իգսակցան եթե Գերագույն անդամը կա, ընտրությունների ցուցակ ունենա։ Կարող է ունենալ։ Որ, ասենք 22 թվի, 21 թվի ցուցակետ լինի, ասենք գերացապուսակցական անդամներ։ Ցուցակի մեջ կար թիվը գրված։ Չէ, ընդհանրապես մի քանի 2-3 էջանոց մի քանի բաներ անձանց մարզերում ստանձանց ու այդ հերախոսի համար մեկի ընտանիքի բաղկացած մաս այդ անչափահաս երեխա այդ էր էլի երկու թուղթ կար բանի հետ կապված էլի մարզերում կուսակցական ընկերների ցուցակներ ներգրված անուններ ներգրված սա էր ամբողջը մեկ էլ 21 թվականին հայրենիքի փրկության շարժում Դրա հետ կապված վերլուծական նախագիծ էր գրված, որ շարժումը իր նպատակին ինչ-որ չափով հասավ, թույլ չտվեց, որ ներկայիս իշխանությունները բանոն տավուշում որոշակի տարածքներ հանձնեին կամ մյուս հատվածներում որոշակի տարածքներ հանձնելով կամ նպաստեին նմանատիպ բաներ, որոնք որ այդքան բան, այս դրոշակը սարքեսը ընկեր Այդ շարժման տեղյակա չէ իշխանությունը։ Շարժման փողոցում միտինգներ են արել, չգիտեմ, նստացույց են արել։ Այդ մասով նկարագրվել է այն ինչ որ կա։ Այսինքն իրանք անկարողությունից, որ ակնկալում են, եսի մի շետ գտնեին, չհանդիպեցին դրան, հիմա դրանով պայմանավորված մտածում են ինչ կարելի է այլ անել։ Ու ես միջնորդեցի, որ մերժել կալանքի միջնորդությունը, բանի բերած վարույթ իրականացնող մարմնի, տնային կալանք առաջարկեցի, գրավ եւ նաեւ բացակայելու արգելք համապատասխան մեջ կիրառեի։ Դատարանը մերժեց, ու ինչ էր զարմանալի։ Եթե չսխալվեմ, մոտ մի 6-7 էջ, եթե ոչ ավել, գրված էր քննիչի կողմից միջնորդության մեջ ներկայացած ճակերտավոր հիմքերը, բայց պաշտպանական կողմի մասով ընդհանրապես մի 3 նախադասություն կարճ ու անհասկանալի վիրավորական է, որտեղ ընդ գրել է, որ Իգոր Սարգսյանը նաև իրեն աշխատանքից անելու համար դատական վեճ ունեցել վարչապետի հետ, իրեն գումար չտալու համար, թե ինչ գումար, այնց բանն է նվաստացրել են իրական փաստը, փորձել են տանել դրամի շահիդ դաշտ դեպի։ Այն դեպքում, երբ որ 19 թվականին Իգոր Սարգսյանին ամուրսարի փորձակնություն որ տանի իմանալով դաշնակցականն, փորձեցին ուղղորդել նրա վրա, գտնել արձակուրդի մեջ մագագրել է, արձակուրդը ավարտված չէ, մագագրել է։ Նա վարչապետը գրում է հրատապ 15 օր հետո, որ Իգոր Սարգսյանը դա ինքը մագագրում է, հրատապությունը դու տես։ Երկրորդը գրում է բաներ, որոնք որ խոսում են նրա մասին, որ վարչապետին նույնիսկ խորհրդական չունի, որ ասի, որ եթե տարվա մեջ մի անգամ ստուգում արվել է, կրկնակի ստուգում չի կարող արվել։ Նման հրահանգներ էր տվել, Իգոր Սարգսյանն էլ այդ բոլոր բացասական կողմերը, թերի կողմերը ավելի ճիշտ, նաև իր կողմից առաջարկել էր գիտնականներ ներգրավել եւ միջազգային արբիտրաժի մասնագետ էր, որտեղ եզրակացություն տալու դեպքում այդ ամուսալի հետ կապված հակառակ կողմը վիճարկել միջազգային արբիտրաժում։ Միանգամից աշխատանքից հանում են դրա համար, որ ասում ներգրավեք, ասենք թե երկրաբանի, այնտեղ ճառագայթաբանի, որտեղ այդտեղ ուրանի որոշակի մնացորդներ շերտեր կային։ Ու այս կարգի գրում են, որ 120 հոդվածով է իշխան իշխանում, մասնագիտական ունակությունների անբավարարության հիմքով հանել են։ Ես վիճարկել եմ էդի վարչական դատարան։ Առաջ ացանում իրանք պարտվել են, երկրորդ ացանում պարտվել են, երրորդ ացանում պարտվել են, բայց մինչև պարտվելը մի հատ ուրիշ տարբերակ են մտածել Նաև են մյուս աշխատակիցները, որոնք պաշտոնում էին տեղակալի պար, նրանց անունից էլ են բողոք բերել, սահմանադրական դատարան այդ նմանատիպ գործով մտած վիճարկում էին վարչապետի իրավասությունների կատարման բաները, հանգամանքները, սպասեցի սահմանադրական դատարանի որոշումն եղավ, վճռաբեկը պարտվել է, մի հատ էլ բերեցին նոր Երևան եկած հանգամանքով, էլի պարտվեցին, 16 ամիս վարչապետը չվերականգնեց աշխատանքի։ Խոսում ենք օրինական երկրից Դատական ակտը, որը պարտադիր է բոլորի համար, քրեական հետապնդման 507 հոդվածը 2 ամիս, եթե դիտավորությամբ 2 ամիս չէ, 16 ամիս մի աբսուրդ նախադասություն ա գրում աշխատանքազմի ղեկավարը բանին, դահակին, երբ որ այս դահակին արդեն գրություն են գրում, որ դուք հանցակից եք դառնում 507 հոդվածի մասնակից, որտեղ դուք անձամբ չեք պարտադրում, գրում է մեր համար պարզ չես բանը դատական ակտը Պարզաբանում եմ ուզում, Առաջացյանի դատարանը ասում է ինչի մասին է, պարզաբանող բան չկա, հստակ գրած է, չէ, սրանք որոշել են երեք վերաքննիչ դատարան, մի հատ է վճռաբեկ են բանանում, էլի չեն բանանում, երբ որ հերթական անգամ արդեն դահակի նախագահին եմ, գլխավոր հարկադիր կատարողին եմ նամակ գրում,
Այդ դիմում եմ գրում, պահանջում ընթացք տալ, այլապես հաղորդում եմ տալու, նոր վերականգնում են Իգոր Սարգսյանին, ուրեմն 23 թվականի մայիսի 3-ին առաջի դատական ակտ ուժի մեջ էր մտել, վերականգնել են 24 թվականի սեպտեմբերի 11-ին, մի օր հետո աշխատանքից անել են։ Այսինքն մի օր չէ, ավելի շուտ, այդ նույն օրն են անի, ուղղակի ամսաթիվ։ Իսկ այսօր քրեական հետապնդման մեջ։ Ու այսօր դատարանը գումարային ինչ-որ գումարներ ստանալու համար վիճարկել է։ Վիրավորական չի էսի։ Ես ուզում եմ մի բան հասկանամ, ես խի պատմեցի, զուտ նրա համար, եթե վարչապետը դատական ակտը չի հարգում, բայց սովորական քաղաքացին իրանից ստորադաս պաշտոններ զբաղեցնող անձիկ ո՞նց կհարգեն։ Այս երկիրը կազմալուծման process-ի մեջ է, բոլորը մամինները, իրականում բոլորը, հիմա այս քրեական գործը, որ հարուցել են, ես չեմ զարմանա, վաղը այդ ձերբակալվածների մեջից կլինի կամ նոր ձերբակալված կլինի, չեմ կարող ասեմ, մեղք չեմ վերցնի վրա, հանգած կհայտնվի մեկը, որ համաձայնության վարույթ կգա, համաձայնության վարույթ երևի տեղյակ նոր օրենսգիրքն է, որ 21-22 թվականին իրանց օրոք ընդունեցին, այտենց մի հատ բան սահմանեցին, գլուխ, որտեղ քաղաքացին, եթե իր քաղաքացիական խիղճը իրեն տանջում է, անկախ նրանից մեղադրանք հարուցել են թե չէ, համաձայնության վարույթ հակամքում բարդ իրականացնող մարմինը ու սկսում է սաղի վրա ցուցմունք տալ։ Դրա ասածը 5 են, չճանաչի, արդեն մի հատ էլ այդպես գործ ունեն, ոչ մեկին չի ճանաչել, մեկ էլ հետը մեկ ետել քերը խմա միշտ խմած են, խմածված ինչ-որ բան ասել, всё, սաղին կալանավորել են։ Հիմա նույն process-ն ալնելու, ես չեմ հասկացում, մի հատ համաձայնության վարույթ մեկ էլ կկնքեն, սաղի վրա ցուցմունք կտա, ու այդ դրա հիմքով կուղարկեն դատարան, всё ապացուցված փաստ է։ Այս process-ն էլ, այս տարբերակն եմ սպասում, որ կարող անեն։ Ինձ հետաքրքիր պարոն Դավթյան, դուք ասացիք դեռ վերաքննիչի process-ը կա, այսինքն դեռ չունեք որոշումը առաջին այցանի դատանի որոշումը, բայց նա չի որ մի օրվա, երկու օրվա աշխատանք է պահանջում։ Սա 10 օրյա ժամկետ են տվել։ Ամսի 26-ին է։ Իսկ որ քրեակատարողական հիմնարկում է գտնվում պարոն Սարգսյանը։ Երևան քրեակատարողական ԱԱՑ-ի շենքի հենց տարածքում։ Եթե կա որևէ բան ավելացնելու, շնորհակալ կլինեմ, եթե ոչ, այսքանով սահմանափակենք, հա, մեր հաղորդումը։ Ավելացնելու որպես այդպեսին շատ բաներ կա, բայց չեմ կարծում, որ այս հաղորդման մի հատ կարելի է այդ ամբողջին անդրադառնալ, որտեղ իրականում sense նայում ես չես հասկանում ելքը որտեղ գտնես։ Չկա ելք։ Ոնց նայում ես, ընկել ենք մի հատ անդունդի մեջ, թե երբ դուրս կգանք այդ անդունդի, ես չեմ անում։ Շնորհակալ եմ շատ, պարոն Դավթյան։